Նպաստել են զինված ուժերի ստեղծման ու կայացմանը, հայրենիքի պաշտպանությանն ու անվտանգությանը։ Բացառիկ ծառայությունների համար գեներալ գնդապետ Գուրգեն Դալի-Բալթայանը և գնդապետ Թաթուլ Ղազարյանը արժանացել են Հայաստանի Հանրապետության ազգային հերոսի կոչման։ Նախագահ Սարգսյանը հայրենիք շքանշան է հանձնել հերոսների զավակներին։ 90-ականների հաղթանակում մեծ ներդրում են ունեցել հայրենիք վերադարձած զինվորականները, ընդգծում է նախագահը։ Նրանք հայրենիք են բերել ռազմական արվեստ, պրոֆեսիոնալիզմ ու փորձառություն։ Գեներալ Դալի-Բալթայանը իշխանությունը ստացել է, եթե չեմ սխալվում, եւ Ֆրունզեի ակադեմիա, եւ Գլխավոր Շտաբի ակադեմիա, եւ այդ ամբողջ փորձառությունը իր կյանքին վերեց հայրենիք, դառնալով Գլխավոր Շտաբի առաջին ղեկավարը։ Հայրենասիրության իսկական օրինակ է եղել նաև գնդապետ Թաթուլ Ղազարյանը։ Արմեն Սարգսյանը շքանշան է հանձնել է նրա որդուն։ Շեշտել Նարեկ Ղազարյանը պարտավոր է շարունակել այն, ինչ ժառանգել է հորից՝ ծառայել հայրենիքին։ Օրինակա լինելու եւ իր ընկերների եւ իր բարեկամների եւ ռազմական զինվորական ընկերների, որոնց հետ ծառայել եւ շարունակել, նրանց համարով է շարունակում են ծառայել եւ մեր բանակի համար։ Սպիտակ բանակի պայքարը նույնպես ուշադրության կենտրոնում է։ Համավարակի դեմ պայքարի համար Մխիթար Հերացու մեդալով է պարգևատրվել Աստղիկ բժշկական կենտրոնի տնօրեն Ասատուր Ասատյանը։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։